Ողջույն, Civilnet podcast-ի տաղավարում կոմպոզիտոր Վաչե Շարաֆյանն է, խոսելու ենք Ռաբիզի մասին։ Բարև ձեզ, պարոն Շարաֆյան, շնորհակալություն հրավերը ընդունելու համար։ Նախ ինչ է Ռաբիզը, բայց հարցը բաժանեմ երկու մասի։ Ձեր կարծիքով Ռաբիզը երաժշտական ժանր է, ենթամշակույթ է, թե արդեն մշակույթ է ինքնին, եւ հարց երկրորդ, երաժշտագիտական տեսանկյունից ինչից է բաղկացած Ռաբիզը, որ էլեմենտներն են, որոնց առկայությունը նշանակում է, որ սա Ռաբիզ երաժշտություն է։ Ճիշտ պետք է ասեմ, որ ինձ մանկուց ցավ է պատճառել այդ երևույթը ընդհանրապես եւ ինչ որ հասակից հասկանում լավ է ինչի համար է էլի եւ ոնց կարելի ասա սիրել թե գուցե մենք մի քիչ այլ ենք եւ մեր տանը բացի դասական երաժշտությունից ուրիշ բան չենք ընկալում ոչ թե չէր կարելի լսել но չենք ընկալում նույնիսկ էստրադա ռուսական կամ ինչ որ բաներ կար իսկ ո՞ւմա երևույթը ավելի արդիական դարավ ինչ որ 60-ական 70-ականներում երբ որ ստեղծվեց Ռաբիս երևույթը Рабочее искусство, այսպես եթե ռուսերենով խոսենք անել, բայց կա նաև ռաբոտնիկի искусство տարբերակը, որտեղ նույնիսկ Սպենդիարյանի անունն է ներառված որպես այնտեղ ճիշտ ասած դա ստեղծել է Ջիվան Գասպարյանը։ Բայց ինչն է այս երևույթը։ Սովետական ժամանակ կար այսպես որոշակի մշակույթի դիկտատ, ռուսական մշակույթը եւ ամեն քաղաքականություն արվում էր այդպես, եթե դու չգիտեիր ռուսերեն եւ չէր սովորել ասենք ռուսական դպրոցում դու չունեիր հնարավորություն առնչվել եվրոպական մշակույթի հետ, գրականության հետ, նույնիսկ տեխնիկական, մասնագիտական ու գրականության հետ, որտեղ հիմնականում ամեն ինչ տպվում էր ռուսերեն լեզվով։ Սա իր հետ բերում էր մեկ այլ երևույթ, օրինակ ես հիշում եմ, երբ սովորում էի դպրոցում, մի օր ես ինքս ինձ բան եղա, էլի որ հայոց պատմության դասագիրքը այսպես մի հատ բարակ եւ վատ թղթի վրա հատուկ վատ թղթի վրա տպած դասագիր դպրոցական դաս դպրոցական երբ որ ռուսականը պետք է լիներ սովետականը շատ մեծ փայլուն թղթով լավ նկարներով դեղաշ թվականին թե ես 70-ականներին եմ սովորել ավարտել եմ 83-ին դա կոնսերվատորիա բայց սա մի անգամից առաջացնում էր այդ ընդվզումը ինչու համար մեզ գնում եք չնջեք մեր դարավոր պատմությունը մեզ չոր այրկերպ է մատուցվում եւ այլ։ Եվ ինձ թվում է Ռաբիսը առաջացավ ոնց որ հիպիություն։ Այս լինել դրա դեմ վատ խոսել ռուսերեն, լինել ինչ որտեղ անգրագետ, sense ռեհիկ կոպիտ այդ բոլորի դեմ չընդունել այս բոլորը։ Հա։ Իհարկե սա մի կողմից ուրեմն հասկանալի երևույթ է, մյուս կողմից ինքը բերում էր իր ենթատեքստերը եւ ենթա այսպես բաժինները չէ՞ թե ասենց ասեմ երևույթները որոնք առաջանում են դրանից իհարկե ներողություն ընդհատելու համար կարծում եմ երևույթը ներկա պահին էլ կա երբ Ռաբիզը որպես պրովոկացիա է օգտագործվում որովհետև օրինակ Facebook-ում մարդիկ որոնք իրենց ուզում են հեռացնեն զատեն այսպես կոչված պսևդոինտելեկտուալ շրջանակից հաճախ լսում են Ռաբիզ եւ դրանք կրթված մարդիկ են երաժշտությունից հասկացող մարդիկ են բայց այսօր եւս կա այդ մեկ բոհեմից կտրվելու ցանկությունը, ինտելեկտուալ համարվող զանգվածից կտրվելու ցանկությունը, ամեն ինչ հոգնեցրել է եւ ամեն ինչ մեջ քաղքենիություն են տեսնում եւ ընտրում են ուղիղ հակառակը, չլինելով հիմար։ Ես ճիշտ ասած չեմ հանդիպել նման մարդկանց, ինտելեկտուալ, որ լսեն Ռաբիս, բայց երևույթը ինչ որ նշեցիք, հետաքրքիր է, որ ինձ թվում է հիմա մի այլ վիճակ է, ընդհանրապես մեր հասարակության մեջ եւ մի կողմից շատ վախենալու իրավիճակ է եւ դե գտնենք մեր մեջ այդքան ուժ եւ խելամտություն իսկ մենք մեզ համարում ենք խելացի ազգ ճիշտ համարել ենք երբեմն դա շատ զարմացնում է տեսնելով որոշ երևույթներ պետք է գտնենք ելքը այս վիճակից եւ դա Ռաբիզը չի ինձ թվում Ռաբիզը վատ է եւ վերջ գիտեք ինչ երբ այն ժամանակ կար դրա միտումը թե ինչին նա ստեղծվեց, ինչն էր դրա բանը, հետագայում գիտեք, երբ որ մի երևույթ կա, այն կարող են ուրիշները օգտագործել, հա? Ինչպես են անում այն հատուկ գործակալությունները, իրանք տեսնում են այս ազգի մեջ մի երևույթ եւ տեսնում են թե ինչ կարելի է դրանով անել, ինչ իրենց համար լավ բան կարելի է անել սրանից ելնելով, հա? Եվ հետո օգտագործում են այդ երևույթները,
ամրապնդելով, գովերքելով, ֆինանսավորելով, չնայած ինքը ինքնաֆինանսավորվող է եւ լավ ֆինանս, բայց դա ունի իր ակունքները։ Դուք պատկերացնում եք, որ գերմանացին լսի ռաբիս։ Ես ուղղակի ձեզ հարց տամ։ Չեմ պատկերացնում գերմանացին ինչի վիճակագրականին չլսում, բայց գուցե կա համարժեք այդ ոչ շատ բարձրակարգ երաժշտության։ Ոչ, չկա։ Դա ինչու է ռաբիզը վատ։ Հիմա ես ասեմ ինչի ես վերեցին դերնասին։ Բանալու որ ռաբիզն էլ չնայած շատերը սպիտակ նիվա են քշում իրանցից, ինքանոր հակադրվելով։ Բայց էլի նախընտրում են գերմանական մեքենա գնել, որտեղ այդ մշակույթը, որի վրա ստեղծված եւ զարգացել է այս ազգը, նաև բերում է այն մեքենաները, որ նա կարող է ստեղծել, լավագույն, այն բոլոր էկոնոմիկ եւ հասարակական եւ բոլոր առումներով ավելի հզոր պետություն ստեղծելու ակունքները ունի, դա հասկանում եք։ Իսկ երբ որ մի բան փլուզում է քո մեջ, փլուզում է քո ռիթմիկ կառուցվածքը, փլուզում է քո ճաշակի կառուցվածքը, այսպես ասած, քո արիական ծագումը, քո պատմական ծագումը եւ այլն, քո հիմքերը, քո էությունը։ Արիական ծագումը հայերի։ Ասենք, հա։ Դե արիական ծագման իրանցիները եւ հնդիկներն են։ Այո, նաեւ, բայց ինչու՞։ Դե գիտական ձևակերպման ակադեմիական իրենք են արիացի տերմինը ասում են հենց արիական լեզու, հետո դարձած հند արիա եվրոպական լեզու, հետո դեռ հند եվրոպական, քանի որ մի փոքր ֆաշիզմի էլեմենտ կա, ասել մենք արիա։ Այդ ֆաշիզմից վախելու բանն էր, բայց արիականությունը անպայման չի կապված։ Ինչ է գեղեցիկ։ Արմատը մեր լեզվի արն է հենց։ Բոլոր բառերը առաջ արով էին հայտնի։ Գնում ենք մի քիչ ուրիշ գիտության դաշտ ենք գնում, եկեք մնանք, հա։ Հա, պետք է ամենայնպես էս լսենք, որ մեր Արարատ ենք ճանաչում հիմնականում բոլոր բառերի արմատներն են, իսկ արև, բարև, հա, արից եկող այդ բանն է երևի, նա որը մեր լեզվի բանն է։ Դա արիականության հետ դրա առնչությունը խիստ հակագիտական է երևի, բայց վերադառնանք ռաբիզին։ Շատ լավ։ Ամենայնպես ինչ ենք մենք տեսնում այդ երաժշտության մեջ։ Լեզվից կտրվելու միտում, այսինքն լեզուն ներկայացնելու իր բնազդի, իր ակունքներից, իր շեշտադրությունից դուրս։ Իդեպ մեր հիմնն էլ է այդպեսին։ Շատ լավ։ Իդեպ մեր հիմնն է։ Նկատի ունենք մուղամի ազդեցություն, օրինակ։ Ես մուղամ չեմ ուզում, ես մուղամ ընդունում եմ որպես լավ իրենց արվեստ։ Այդ դեպքում եկեք շատ համառոտ հասկանանք ինչ է ռաբիզը երաժշտագիտական բացատրությամբ եւ ինչու է դա վատ։ Ինչու է դա վատ։ Ես չեմ ուզում դրանց մտած վատ եւ բան։ Ես ուզում եմ երևույթի մասին խոսել եւ արդեն դուք մտածեք դա լավ է թե վատ է։ Եթե մենք ունենք հայերեն լեզու, մենք ունենք մեր լեզվի շեշտադրությունը, դեպ հիմնականում բոլոր շեշտերը վերջին վանկին են։ Այսինքն բացառապես բառերի արտասանությունն է, թե երաժշտական բերում եմ մի դրվագ, որ ավելի հասկանալի լինի։ Դե տեսեք մեր հիմնը, մի հատ եկեք մեղեդի վերցնենք, բառերը թողենք հանգիստ, առանց բառերի մեղեդի վերցնենք։ Ինչու է ռաբիզ մեղեդին վատ։ Երաժշտությունը միշտ կապված է լեզվի հետ։ Դե գոյությունն է մեղեդի, որը պարտավոր չէ բառեր ունենալ, դա ինչով է դա։ Ուրեմն սկսենք ընդդեղից թե ինչ բան է երաժշտություն։ Սկսենք։ Երաժշտությունը, պոեզիան ինքը արդեն երաժշտություն է, որտեղ ունի ռիթմիկ կառուցվածք։ Երաժշտությունը ծնվում է լեզվից, հնչում է ռիթմից քո քայլից, թե որտեղ ես դու քայլում, ինչ բնության մեջ ես։ Տեսեք հարթավայրում ծնված երաժշտությունը եւ քարքարոտ ուրեմն Հայաստանում շատ տարբեր ռիթմեր է առաջ բերում։ Որոշակի տարածաշրջանում ապրելով, ուզած-չուզած դու ենթարկվում ես որոշակի ազդեցության հարևաններից եւ դու ես ենթարկում ազդեցության։ Երբ որ տարածաշրջանում կա օրինակ թյուրքական էլեմենտը կամ քրդական եւ դու դրա որոշակի ազդեցությունը կրում ես, դա նշանակում է, որ այ չացավ քո մաքուր երաժշտությունը, որ սա երևս զուտ հայկական չէ։ Գիտեք, սա էթնովային ես ավելի շատ եմ սիրում, քան որևէ մեկին այդ երևույթը։ Իսկ ինքը ինչ էր անում, ինքը խառնում էր նույնիսկ լեզուները։ Հայերեն, թուրքերեն, վրացերեն, ինչու է դա ընդունելի, պարսկերեն, որտեղ իր խախտը անելով դա նա չէր խախտում ոչ մեկը, նա դրա մեջ էր։ Նա դրա մեջ էր եւ ստեղծում էր մի ընդհանուր լեզու։ Դրա հետևանքը եղավ Արամ Խաչատուրյան, ասենք, այսպես խոսենք, հա, հանճարեղ մի երևույթ մեր երաժշտության մեջ, որը միավորեց ամբողջը, միավորեց եւ ստեղծեց բարձրը։ Այս երևույթը մեր հայերից մեջ միշտ եղել է։ Մի կողմից կոմիտասի պես մաքրել մեր գենը, հա, մյուս կողմից միավորել։ Մաքրել տվյալ համատեքստում մաքրել բառը մի փոքր ֆաշիստական չի։
Ինձ համար չէ, ինչ է այդ ֆաշիստականը շատ է օգտագործում։ Ես ֆաշիստ չեմ։ Չէ, դուք ֆաշիստ չեք, բայց ինչու երբևէ չենք ասում մաքրել հայկական երաժշտությունը արևմտաեվրոպական ազդեցությունից։ Արդյոք դա չի նշանակում, որ այնուամենայնիվ գիտակցաբար կամ կենթագիտակցաբար արևմտաեվրոպականը ավելի բարձր ենք դասում, քան արևելյանը, թյուրքականը, քրդականը եւ այլն։ Դե ճիշտն ասած, եթե խոսում ենք դասական երաժշտության մասին, սա իհարկե գալիս է եվրոպական երաժշտությունը, որը տվել է այդ հնարավորությունը երաժշտությանը զարգանալով Բախից եւ Բախից առաջ, ես Բախի ինչ արել երաժշտության մեջ, ինքը հավասարեցրել է տոների հարաբերությունը, այսինքն 12 հավասար կիսատոներով ուրեմն այդ երևույթը, որ այսօր բոլորս անում ենք, ռաբիզն էլ անում։ Մի փոքր ավելի հանրամատչելի կասեք այդ հատվածը։ Տեսեք, բնական հնչյունաշարը ինքը տեմպերացված չի։ Դաշնամուրի ուրեմն կլավիշները, որ հիմա նվագում ենք, դա տեմպերացված է։ Իսկ ընդհանրապես երևանը տեմպերացված չի, կան խոսքը երկու նոտայի միջև ինտերվալի մասին։ Տեսեք, ինքը բաժանված է 12-ի, 12 հավասարազոր տարածություն ունեցող ուրեմն նոտաների, որի մեջ ստեղծում է ֆունկցիոնալ հարաբերություններ, որով ընկալում ենք մենք երաժշտությունը, սա արվել է Բախի կողմից։ Այսինքն որոշ երաժշտական գործիքներով պայմանականորեն ռաբիզ վերարտադրելը տեխնիկապես անհնար է։ Դե դաշնամուրով ինչ է նկատնեք դուք ռաբիզի տակ, եկեք վերադառնանք սկզբին։ Առաջին հարցը դա է, ինչ է ռաբիզը։ Եթե մենք խոսում ենք արևելյան երաժշտության մեջ, այնա տեմպերացիան այլ է, դաշնամուրային տեմպերացիա չի։ Իսկ ինչ է ռաբիզը, սահմանեք։ Ռաբիզը ըստեղից, ընդեղից, գողացած, թխած, բանարած, բերած, հարմարացրած։ Այսինքն ոչ արևելյան երաժշտության ազդեցությունը, ոչ այսպես ասած մուղամի ազդեցությունը մասամբ կամ ոչ մելիզմները։ Գիտեք, մուղամը ես ապրել եմ երկար տարիներ Երուսաղեմում եւ ամեն առավոտ նամազով սկսվում էր զանգերի հետ միասին։ Ամեն ինչ իր տեղում էր։ Ամեն ինչ իր տեղում հնչում էր։ Սա շատ գեղեցկություն, երբ որ բնական է, եթե արաբերեն երգվում է մուղամը, դու հասկանում ես ինչի է դա։ Շատ լավ, հիմա հարցը մնում է միևնույնն է ակտուալ կա հայկական երաժշտություն, որը եթե ավելի մոտ արևմտաեվրոպականին, ապա դա ասում ենք դա հայկական մաքրած երաժշտություն է, այն որը կրում է արևելյան ինչից մաքրեց, ասում ենք մաքրվեց հայկական երաժշտությունը, ինչից։ Այդ մաքրելը ճշնամական ինչ որ բան լիցք չի ուղում այն ազգերի երաժշտության նկատմամբ, որոնցից ազդվել է հայկականը։ Ազդվել է ամեն ինչից, բայց ինքը ինչ արեց Կոմիտասը։ Ինքը նույնիսկ ստեղծեց հայերեն հարմոնիայի զգացում, հայերեն վադային համակարգ, որը տարբեր է եւ եվրոպականից, եւ արևելյանից։ Շատ լավ, սա կարելի է ասել հայերեն երաժշտություն, հայկական երաժշտություն եւ ժամանակավորապես թեման փակել, բայց այնուամենայնիվ համաձայն եք, որ կա գերադասում արևմտաեվրոպականին եւ երբեւե էստրադային ժամանակակից երաժշտության մասին չեն ասում։ Եկեք մաքրենք այս եվրոպական բիթերից, օրինակ փոփ մշակույթում չկա արևմտյանի ազդեցություն, արևմտյան երաժշտության ազդեցություն որևէ ժամանակաշրջանում, որը մերը չի եղել, բայց ի վերջո յուրացվել է։ Կա։ Եվ ինչու դա քննադատելի չէ։ Քննադատելի է, բայց դա չի երևույթը։ Դա արվել է էլի սահմաններում ինչ որ հայկականության, հայերենության, հա, հայերեն լեզվի հիմունքների։ Հնարավոր է հայերենության սահմաններում կրել արևելյան երաժշտության ազդեցությունը եւ դա լինի ընդունելի։ Այո, հնարավոր է, իհարկե, ոչ թե ազդեցությունը, ես կողմ եմ ավելի համատեքստում ունենալ դա։ Բայց կա երևույթ, որը դու տեսնում ես, որ սա ոչ այն է, ոչ էսա, ոչ էլ այն մյուսը, ոչ մի բան է։ Տեսեք, երբ որ ես դες հարցնում եմ, թե ինչ է ռաբիզը, դուք ասում եք անճաշակություն, այստեղից այնտեղից վերցրած մի բան, բայց դրանից բացի ռաբիզը նաև կոնկրետ ժանր է, չէ։ Ժանրը, գուցե։ Չգիտեմ այդ ժանրը։ Ռաբիզ երգիչ է Արամ Ասատրյանը, օրինակ։ Երբևէ լսել եք։ Չեմ կարող։ Երբևէ չեք։ Բայց լսել եք։ Ինչ որ բան հասել է ձեզ։ Մեքենաների մեջ մի ասրած ինչու է դա վատ։ Այ հենց ինչու է դա վատ։ Բարերն էլ մենք մոռանում։ Ինչու է այդ մեղեդին վատ։ Կոնկրետ ինձ համար դա մեղեդի։ Ինչու։ Ոնց կբացատրեք։ Ցավ է պատճառում։ Կոնկրետ ինձ դա ցավ է պատճառում։ Ոչ երաշտագետի։ Ֆիզիկական ցավ է պատճառում։ Գիտեք, այսպես որ տենց։ Բացատրեք, ես ուզում եմ հասկանալ։ Չեմ կարող դա ասել, բայց որովհետև ամեն ինչը ոնց որ մեկը քեզ հա կեղծիկ խափի։ Ինչու է կեղծ դա։ Էդ եմ ասում, որ եթե ձեզ մեկը խափում է, ասենք թե դուք ասում եք ինչի է դա կեղծ։ Որտեղ է սուտը այդտեղ։ Այ արվեստի մեջ։
Այդ երաժշտության մեջ այդ Ինչի է ձեզ ցավ պատճառում այդ մեղեդին։ Ինչի որ ձեզ խափում են, ինչի է դա ձեզ ցավ պատճառում։ Բացատրեք որտեղ է խափեությունը այս։ Այդ երաժշտության մեջ ես ասում դա խափեություն է։ Ավելի կոնկրետ։ Ապակոդավորենք։ Գռեհիկություն կա դրա մեջ, երբ որ դու տեսնում ես, որ ինքը ոնց ասեմ, մի րոպե։ Կներեք, շարունակեք։ Ինքը ուզում է քեզ քանդած լինել, քո բոլոր համակարգերը, բոլոր քո արաբական երաժշտությունը ճանաչումը, պարսկականի ճանաչումը, սա էլ է փչացնում։ Հայերեն ընդհանրապես կապ չունի, չեմ հասկանում ինչի է դա հայերեն կոչվում։ Ես չեմ հասկանում ինչի ենք մենք դա կոչում հայերեն։ Ես դրա համար ասի բառերը հանենք ու քննարկենք մեղեդին։ Նույնիսկ որովհետև նույնիսկ Չէ, բառերը մոռանանք, բառերը ուրիշ պատմություն է։ Որ դուք երաժիշտ եք, ինձ ոչ երաժիշտին, բացատրեք ինչու է այդ մեղեդին վատ։ Գիտեք, թերևս տենց երևույթ կա, որ գնում են մի իմաստունի մոտ եւ ասում են, ես իմաստունի տեխնիկ չեմ իհարկե։ Ինչ որ հարց են տալիս, եւ նա ասում մի տարի կողք կսնստի, հետո կծասեց հարցը։ Եվ մի տարի հետո երբ որ հարցնում են, ասում են դե հարցը դուր, ասում այդ հարցը չկա։ Չկա նման հարց։ Հարցը այնուամենայնիվ կա։ Կան աքսիոմներ, կան թեորեմներ, որոնց պետք է ապացուցել, հա, եւ կան աքսիոմներ։ Աքսիոմները շատ ընկալելի են։ Եթե մեկը ձեր երեսին սուտ է ասում, այն որ նա սուտ է ասում, դա աքսիոմ է։ Տեսեք, ես Եվ դուք գիտեք, դուք հասկանում եք, որ ինքը սուտ է ասում։ Լավ, գրականության մասին որևէ գրական գործ կարելի է վերցնել, ասել սա ինձ ցավ է պատճառում, սա անճաշակություն է եւ բացատրել թե ինչու շատ Դե հիմա չեմ այս դեպքում պետք է անուններ ասեմ, որոնց ես չեմ հավանում, դրա կարիքը չկա, բայց ես կարող եմ բացատրել ինչի եմ համարում սա, օրինակ պարզունակ գրականություն կամ մի ուրիշ բան։ Ինչու է դա հենց երաժշտագետի աչքերով, ականջներով ավելի ճիշտ, ինչու է դա վատ, ինչն է դրա վատ։ Չեմ պնդում հակառակը, ուղղակի ուզում հասկանալ։ 9 տարեկան երեխային, այո, ինչպես կբացատրեք, ինչու է դա վատ։ Դե երաժշտությունը ինքը մի քիչ այս միշտ կապում եմ իրան բառերի հետ, բայց ինքը երաժշտությունը այնպեսի բան է, որ մի քիչ բառերից են կողմը։ Լավ, քանի որ ասում եք, որ խնդիրը այստեղ հիմա ձեզ հնարավորություն կտամ նախորդնել կանադառնաք, քանի որ ասում եք, որ խնդիրը բոլորովին այն չէ, որ արևելյան ազդեցությունը վատ է, իսկ արևմտյան ազդեցությունը լավ, դեպքում կբերեք օրինակ որևէ երաժշտության մեղեդի, որը կարող եք ասել վատ է, որովհետև արևմտյան ազդեցություն է կրում։ Նույն նախադասությունը կարող ենք ասել արևելյան բառը փոխարինելով արևմտյան բառով։ Նստեք ես հիշում եմ, ուրեմն ադրբեջանցիները երգում էին Բիթլզի երգը։ Իրենց մաներով։ Հա։ Նման բան գուցե ստեղել է արվել է։ Ես գիտեմ, որ արվել է, իմ բաներ չվերեմ։ Այդ երևույթը ինքը ըստ ինքան էլի Պատա։ Կա գյուղացի, որին ես հարգում եմ, բայց կա գեղցիություն մեր հասկացողությունների մեջ։ Հիմա դեկեք բացատրենք ինչ բանա գեղցիություն։ Այդ գեղցիությունն է, երբ որ դու ինչ որ բան բերում ես, բան մեկը դու մնում ես դու էլի։ Դա գեղցիությունն է, իսկ այն որ իսկ արևմտյանի գերադասումը քաղաքենիությունը չէ։ Տվյալ դեպքում այո, իհարկե։ Չի կարող Բեթհովեն սիրող մարդը Արամ Ասատրյան լսել։ Չէ։ Չի կարող։ Եթե իսկապես սիրում է, չի կարող։ Լավ, սոցիալական բաղադրիչ էլ կա այստեղին Սփյուռքի համար նախ Ռաբիզը երկար ժամանակ ինչ որ կամուրջ էր դեպի հայրենիք, ջերմ ու արդեն վնասազերծված 90-ականների հիշողությունն էր, բայց ես չեմ հարցում թե ինչու Ռաբիզի փոխարեն դասական երաժշտություն չէին լսում այնտեղ, որովհետև հայկական, որովհետև դա ծանր աշխատանք է եւ դասական երաժշտությունն էլ աշխատանք է ամեն դեպքում, ճաշակ է ու միշտ չէ որ դա է ուզում երբեմն ուղղակի ուզում ես հաճելի թեթև մի բան ինչու բարդերը մեր չունեցան այդ նույն նշանակությունը Սփյուռքի հայերի համար ինչ Ռաբիզը ինչու 90-ականները լավ 90-ականները թողնենք մի կողմ ինչու է ջերմության զգացումը հենց Ռաբիզը տալիս հենց Ռաբիզն է կապում թողած հայրենիքի հետ այդ ինչուն ես էլ կարող եմ ասում ինչու որտեղ դա ինձ համար է շատ բանահաց կարող է դա երաշտա ոչ թե որպես ոչ միայն որպես երաշտագետ չեք սիրում կամ մարդիկ չեն սիրում այլ որովհետև դա բավականին վատ ասոցիացիաներ է առաջացնում Չի ասոցիացիան օրինակ ձեր ասած Նիվան սպիտակ բայց դա պարտադիր ատրիբուտ չի չէ Ռաբիզի կարող ճիշտ է բայց այն ատրիբուտը որ մեկը կարող է այն հավորի վրա իր լավ ճաշակը sense միացնի ու sense գնա որը դու քեզ ցույց չես տա չնայած մի պրոֆեսիոնալ երաժիշտ ես ճանաչված եւ այլն արտասահման ամեն ինչտեղ սա արդեն երևույթ է որ ասում է ինքնին Լավ, այսպես մի հարց նկատել եք որ Ռաբիզը ժամանակի ընթացքում փոխվել է Տեսեք եթե սկզբում կար այդ երևույթը որպես հիպիություն այսինքն հասարակության դեմ գնալու ինչ-որ միտում սովետական ժամանակ ապա իհարկե հետո դա օգտագործվեց այլ կերպ
Հետո այս երևույթը արդեն դարձավ իսկ բուն երաժշտությունը զգում եք, որ փոխվել է։ Բուն ռաբիզ երաժշտությունը երգերը տարբեր են։ Ես օրինակ հրաշալիորեն կտարբերեմ այսօրվա ռաբիզը 90-ականների ռաբիզից, դրանք տարբեր պատմություններ են բավականին։ Հա, իհարկե։ Ոչ զարգացել է ինչ որտեղ, բայց յուրաքանչյուր զարգացում ընդհանրապես է դրա մասին խոսում եմ, որ նա նաև ունի անկում հոգևոր, որտեղ զարգացումը միշտ տեխնիկական է։ Մենք խոսենք դուք գործիքի մասին, ես երկու բառով ասեմ։ Տեսեք ինքը մնացել է, քանի որ պատմության մեջ զարգանալու հնարավորությունը չկա եւ նա մնում է, ասենք հայտարարակ վիճակ էր եւ այլն, բայց նա ունի իր երեխաները, ծորները, ասենք եվրոպական բանում հոբոյը կարող է անկարվել որպես դուդուկի, ուրեմն ինչ որ դուդուկը նրա նախահայր կարող է, կամ կլարնետը, հա։ Նրանք զարգացել են, հնչյունաշարը մեծացել է, տեխնիկական հնարավորությունները մեծացել են, իսկ սա ուներ մաքուր մարդու դուդուկը, այսինքն մարդու հնչյունաշար ուներ, տիսիտուրա ուներ, հա, երգելու։ Իսկ նույնիսկ ասում էի, սա հայերը հորինեցին Պավարոտի մեքենա, որ եթե մեկը ձայն չուներ երգելու, այս գործիքով կարող էր երգել։ Բայց նորից եմ ասում, յուրաքանչյուր զարգացում հիմնականում ուրեմն տեխնիկական, դեպի տեխնիկական էվոլյուցիա, բայց հոգևոր անկումի անպայման, ոչ թե անկումը դա սխալ բառ է, կորուստի ինչ որ, այսինքն ինչ որ բնազդով ճանաչել քո բնությունը կար դուդուկի մեջ, հա, ինչ որ իր վնասներով քո պատմությունը զգալ, որը ինչ որտեղ այլ է դառնում այստեղ, բայց ավելի համամարտկային։ Այստեղ մի հարց է առաջանում, կան արվեստի դրսևորումներ, որոնք ի սկզբանե համարվել են անճաշակ, ցածրակարգ, վուլգար, եւ դրանք վերափոխումների ավելի չգիտեմ դրանք որքան են փոխվել, բայց այսօր մեր պատկերացումը այդ դրսևորումների մասին բոլորովին այլ է, օրինակ տանգոն, ֆլամենկոն իրենք էլ ժամանակին բոլորովին այն ընկալումը չեն ունեցել, ինչ այսօր։ Կար իհարկե հակասություն եկեղեցու եւ եկեղեցական երաժշտության եւ ժողովրդականի, գեղեցկականի։ Մեզ մոտ դա այդպես ականհայտ չէ եւ նույնիսկ կոմիտասը ասում է դա քո եւ եղբայր է։ Իրականում այդպես է, բայց այդ տարբերությունը շատ մեծ է, իհարկե նրանց մեջ եկեղեցու կողմից, ասենք, համարվում էր նա գրեհիկ բան եւ ընդհանրապես երաժշտությունը, եթե իսլամի մասին խոսենք, այնտեղ դա հարամ է երաժշտությունը։ Գիտեք, եթե մեկի տանը գործիք կա երաժշտական, նրա տուն չեն գնում։ Շատերը։ Ես աշակերտներ ունեմ, որոնցից դες բոլորը գիտեն։ Գուցե Եվրոպայում սա եղել է, Ռուսաստանում եղել է, սկամարոկներին ոչնչացրել են, սպանել են։ Քրիստոնեություն տնից հետո։ Իսկ նա դրանց արվեստներ այսօր դա այդ երևույթը կարելի է տեսնում եք զգացվում։ Չկա այնպիսի բան, որ դուք կլսեք երբեմն, բայց չեք համարի դա բարձր արվեստ։ Չեմ կարծում, չկա նման բան։ Կապակի իհարկե շատ բարձր է եւ երաժշտությունը շատ տարբեր բնավ ունի, կա հոգեվոր հոգու երաժշտություն, կա ռեստորանի երաժշտություն, ստամոքսի համար եւ այլն, հասկանում եք, սա տարբերակ չի կարելի ռեստորանում միացնել Բեթհովենի 9-րդ սիմֆոնիան եւ իսկ ինչ է կարելի, որ բոլորը գոհ լինեն։ Որն է այդ կոմպրոմիսը։ Ինձ համար գուցե ինչ որ ավելի ինձ հետեւ երաժշտություն, որը ես էլի պրոֆեսիոնալ եւ տաղանդավոր եմ լսում եւ գրեք չի որ ամեն րոպե ասես մի օրինակ ասեք ինչի ամեն վարքյան ասես ինչի մեր հայրենիք ինչ նշանակում հայրենիք ասենք թե հասկանում եք այս գիմնել որ լսում ես էլի ռաբիզա էլի դա գրել է դեպ մի քահանա գիտեք մեր հիմնը այսօր մեր հիմնի հեղինակը Տիվլիզահայ մի քահանա է որը ձեռնարկ է ստեղծել եւ այնտեղ ներառել է եվրոպական երկեր ինչ որ բան եւ նաեւ հորինել է մի քանի երգ, որոնցից մեկը սա էր, որոնք դպրոցներում ուսուցանում էին։ Եվ քանի որ երեխաների լիմոնջան համակարգով էր գրված է, ես ունեմ այդ նոտաները օրիգինալ, եւ գլազնով որ գալիս էր, ասենք Վրաստան հանգստանալու, այնտեղ լսել է փողոցում եւ Ռայմոնդայի մեջ ներառել է այդ նույն երաժշտությունը, մեր այսօրվա հիմնը։ Դրա համար ասում են, որ հայերը ընդդեղից են լսել, հակառակը ինքն է լսել ընդդեղից, բայց որ ինքը որպես երաժշտություն եւ որպես կոդ Ես հիմնը դա կոդ պետք է լինի, անարժեք ռաբիզը, ես դա ասում եմ։ Որն է այդ երաժշտությունը, որ հարսանիքի ժամանակ կարելի է միացնել եւ դա չի լինի մեկի համար ծանր դասական երաժշտություն, ձեզ համար չի լինի անճաշակ, եկեք մի երգ հիշեք որպես կոմպրոմիսային տարբերակ, տարբեր Ազնավուրի բոլոր երգերը ինձ համար հանճարել են։ Երբեմն Բիլի Այլիշը էլ կարելի է լսել, ես սիրում եմ, հա, ինչի՞ չէ։ Դուք լսում եք Բիլի Այլիշ։ Մի անգամ խանութում երաժշտները մի ասած, ասեցի, ինչ աղջիկս ասա, ամեն կամոթ քես, ես Բիլի Այլիշն անում։ Հավանեցի, սիրում եմ, շատ լավ էր արված եւ այդ համադրությունը նույնիսկ կարևել է արևմտյան շատ ճաշակով արված է այդ երկի մեջ կոնկրետ է։ Հետո շատ բաներ լսեցի, որ ասեցի չեմ։ Բյորք շատ հետաքրքիր է։
նույնիսկ ռեստորանի չի ինքի հետ իհարկե։ Մհմ, Կամ երաժշտություն, որը լավն է, մհմ։ ըստ իս, իմ ճաշակի համար։ Շնորհակալություն շատ։ Civilnet podcast-ի տաղավարում կոմպոզիտոր Վաչե Շարաֆյանն էր քանդի։